İspanya'ya gitmek ve mezanist tarih of pokra çizalım. Ayo. Kısa sahmanı mı gelin? Esi ay da ver çankam kapem du sekil. Amsi hingin. Ayo. İnka amsi hingin izi çi asal edi vol etma cabrayl. Gole sangar zilet. Hoşçam çi gün emeli. Oten sadece o renkanım iş çi asal. Vol inka esa mijamit etela cabrayl. Urişen o artan gali se meymot. Mes denal utens. Ama hiç var asmen. Hoşçam gün asal esin iş başta cabrayl. İman etim ahmet. Artan yerin vol kapı çen kalan duzdan. Zaten kapı çenim. Amsi ինքին վիդեո կա դաժե ինքը ոնց են իրանք երկելով բարելով այդում ամսի 6-ին արդեն որ իրանք գնում են ֆիզոլի 4 այո ամսի 5-ին որ դրա հաջորդ օրը գնան ջաբրայել այն ինչ որ կորցել են դրանք հետ բերելու հաջորդ օրը որ արդեն նստում են գնում են դեպի ջաբրայել իրանք ասոր հենց ոնց ասեմ ասֆալտով ճանապարհի վրայից կայնում են իրանք դասակի հրամանատար ասմա տղեկ այդ նռնական հետորդներից ով կգա հետս առնվազն իր նռնական հետ առանց ասելու առանց ոչի բան ստեղ ընդեղ խոսելու ասում աղբեր քեզ գնացին ես քո հետ գալիս եմ հավասար այդ հետ են իր հետ արդեն որ բաշխվում են գնում են առաջ մի մոտավոր իրանք 10 կիլոմետր գնացել են ոտով առանց տանգերի ցեխին անձևին ու ոչ եմ դասակ հրամատարի հետ էթում են ասում ամեն խրամատ մտելուց մարդ ենք անդ սրան էին խփում նրան էին խփում անդադ մարդ դրելեմ դեմներս ոչ մի չեր կայնը ոչ մի դուխը չեր կսեմ ասաղս առաջ էին գետում դասակի հրամանատարի անունն Մուսալյան Համլետա ոտաս գնում են իրանք առաջ մոտավոր խրամատի վերևը ցես փակ հատվածում գնդացրորդա լինում դասակի հրամանատարը բարձանում է այն ոնց որ մանյավորով բարձանում է խրամատի գլխին կայնում է գնդացրորդին խփում է ու իրան հա դիպոկարը խփում է ոտերից երկու ոտը սկսվածնի ծակում էլի դիպոկարը խփում է իրան մի խոսքով ինքը որ են գնում արտավազը գալիս է դմա կամանձեր քեզի չեմ կարող օգնեմ ես եթե եմ առած սրանց թրթելու ցեխոտ ոտերը ոսկի դենց էսկո մենքում չի կարող անի մի անգամ էս ցեխոտ ոտերը դնում է դոշին ու անցնում է իր դասակերպարը ասում միջև է միշտ հիմա այդ ցավը կա որ ոտերը դրես դոշից գնաց առաջ ցեխոտ ոտերով կայնա վրես գնում առաջ մոտավոր մի 100 մետր 200 մետր եթում են ինքը արդեն իրան դիպոկարը իրան խփում է բրոնիկեն հավատված է որ ծածկված չի մի հատ պատրոն անդամն իրան կպե ու հիմա ասած այդքան կամազերսան սփրթելու ու շո 200 մետր գնաց իրան դիպոկարը խփելա իրա կամազերը որ պատում ասում եմ ախպեր ինքը մոտավոր մի 30 հոգու ճանկա վեգալ նոր իրան խփել են